Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լիհալուսնեի վերաբերյալ է, որը կլինի նոյեմբերի 27-ին, երկու շաբթի օրը։ Հայաստանի ժամանակով ժամը 13:17 րոպե։ Լուսինը գտնվում է եկվորյակ նշանում։ Նոյեմբերի լիհալուսինը կոչվում է կուղբի լուսին, քանի որ դա տարվա այն ժամանակն է, երբ կուղբերը լիովին պատրաստվում են իրենց առաջիկա ձմռանը։ Քանի որ ցուրտ է, մարդիկ փորձում են նվազեցնել շարժումը և ավելի ու ավելի շատ ժամանակ են անցկացնում տանը։ Եվ այդպես կյանքը սառչում է։ Սա արդյունքների ամփոփման, նախկինում սկսված գործերի փակման ժամանակաշրջանն է։ Մարդիկ կլինեն ավելի դանդաղկոտ, ինքնավստահ և դառնում են ավելի կենտրոնացած իրենց արդյունքների վրա։ Իհարկե հանգստությունը լավ է, բայց առանց ջանքերի ոչինչ չի ստացվի։ Եթե խելամտորեն օգտագործեք նոյեմբերի լիալուսնի ուժը, կարող եք զարմանալի արդյունքների հասնել։ Փոփոխություններ կլինեն դեպի լավը։ Այս լիալուսինը հաղորդակցության, վերաբերմունքի և արկածների զգացողության մասին է։ Այս երկու շաբաթվա ընթացքում կցանկանաք ձեր ներսի կուտակածը հանել դուրս։ Ծրագրերի վերջնական ավարտը հետաձգեք ավելի ուշ։ Եվ զգուշ եղեք հապճեպ որոշումներից և գործողություններից։ Ուշադրություն դարձրեք ամեն մանրուքին և այն, ինչ հիմա կբացահայտվի։ Այս ժամանակաշրջանի իրադարձությունների կամ լարվածության միջոցով մենք վերջապես կարող ենք ավելի լավ հասկանալ ինքներս մեզ և հատկապես մեր ցանկությունները։ Այդ օրը Մերկուրին, որը եկվորյակների մոլորակն է, լարված միացում ունի Նեպտունի հետ։ Վերահսկելու ցանկություն կարող եք ունենալ, բայց պետք է հաղթահարեք որոշ խոչընդոտներ։ Ովքեր ծնվել են 4-ից 5 աստիճան աղեղնավոր նշանում կամ եկվորյակ նշանում, ապա դուք դա ավելի շատ կզգաք։ Նաև կզգամ բոլոր եկվորյակները, կույսերը, աղեղնավորներն ու ձկները։ Եկվորյակը ստեղծում է լավ միջավայր, բայց աղեղնավորը մեզ կստիպի այդ միջավայրից դուրս գալ։ Գրակի նշանում ծնվածները, խոյերը, առյուծները և աղեղնավորները կցանկանան շատ սովորել, կձգտեք նոր հմտություններ ձեռք բերել և կօգտվեք յուրաքանչյուր հնարավորությունից մեկ քայլ առաջ գնալու համար։ Բացի դա էլ, ձեր բոլոր գործերը համակարգված կլինեն և հասկանալի։ Հնարավոր է, որ արդյունքները համեստ լինեն, բայց մի անհանգստացեք։ Եթե անհրաժեշտ է կյանքը վերակառուցել, պլաններ կազմել, ուրեմն արեք դա։ Օդի նշանների համար եկվորյակ, կշերք և ջրհոսները։ Ձեզ մոտ ամեն ինչ կընթանա ըստ պլանի։ Նոյեմբերի լիալուսինը ձեզ հնարավորություն է տալիս արդյունավետ ծախսել ձեր էներգիան և իրականացնել ձեր երազանքները։ Եկվորյակները ոգեշնչված կլինեն ամեն ինչից, ինչ տեղի է ունենում։ Նրանք սիրում են ուշադրություն հրավիրել իրենց վրա։ Այս լիալուսինը լավ է այն մարդկանց համար, ովքեր միայնակ են, կունենակ ռոմանտիկ հանդիպում մաքուր օդում։ Կշարքները ընտանիքի հետ ուրախ ժամանակ կանցկացնեն, բայց ընկերների և գործընկերների հետ շփումը կարող է ձեզ հիասթափեցնել։ Ջրհոսները զբաղված կլինեն ստեղծագործական աշխատանքով, բավականին շատ նախագծեր կունենաք, և դրանցից շատերը հաջող կլինեն։ Ունեք և ժամանակ, և ցանկություն ձեր մտքերը իրականացնելու համար։ Ջրի նշանները՝ խեցգետին, կարիչ և ձկներ։ Այս ժամանակը չպետք է չարաշահեք, հարկավոր չէ հիպերակտիվ լինել։ Նոյեմբերի լիալուսինը ձեզ հնարավորություն է տալիս ուշադիր մտածել ձեր կյանքի մասին, ամեն ինչ ասես հոսում է և փոխվում։ Խեցգետինները պետք է կենտրոնանան իրենց առողջության վրա, նոր բաները կարող են բացասաբար ազդել ձեր աղեստամոքսային տրակտի աշխատանքի վրա։ Լավ ժամանակ է վատ սովորություններից, հատկապես անառողջ սնունդ ուտելու սովորություններից ազատվելու համար։ Կարիչները, դուք մտահոգված եք ձեր եկամտի ավելացման համար։ Չպետք է միայն ինտենսիվ աշխատել, նաև լսեք ձեր ինտուիցիային։ Ներքին ձայնի շնորհիվ կխուսափեք սխալներից։ Ձկների համար անձնական շահերը կլինեն առաջին տեղում։ Դա ձեզ կշեղի ավելի կարևոր բաներից։ Երկրի, հողի նշանները, ցուլը, կույսը և աճեղջյուրները դուք բավականին գոհ եք ձեր կյանքից։ Թեև ոմանք պետք է ջանքեր գործադրեն իրենց երջանկությունը գտնելու համար։ Նոյեմբերի լիալուսինը ձեզ հնարավորություն է տալիս ընտրություն կատարել, շարունակելու առաջ շարժվել։
Ցուլ էր։ Դուք վճռական կտրամադրվեք ֆինանսական հաջողության հասնելու համար։ Ձեր խնայողությունները մեծացնելու բազմաթիվ տարբերակներ կունենաք, ինչպիսիք են պարտքի վերադարձը և շահավետ ներդրումը։ Կույսեր, նոյեմբերյան Լիալուսինը ընդգրկում է մի քանի ոլորտներ՝ կարիերա, անձնական կյանք և ֆինանսներ։ Բախտը ձեր կողքին կլինի։ Այս ճյուղներ, ստիպված կլինեք մի փոքր աշխատել ինքներդ ձեզ վրա, հնարավոր են վեճեր ձեր սիրելիների հետ։ Իմաց չկա համառել, փորձեք խաղաղ ճանապարհով լուծել բոլոր հարցերը։ Կրակի նշանները, խոյերը, առյուծներ և աղնավորները, ինչ որ արտասովոր բան տեղի չի ունենա ձեր կյանքում, բայց ճակատագիրն ինքը ձեզ ճիշտ հուշումներ կտա ապագայում սպասվող իրադարձությունների մասին։ Խոյեր, այս Լիալուսինը ձեզ հնարավորություն կտա բարելավելու ձեր ֆինանսական վիճակը, աշխատանքային կոնֆլիկտները լուծելիս։ Առյուծներ, դուք պետք է ուշադիր նայեք ձեր միջավայրին, եթե ձեր հարաբերություններում փակուղի է, ապա հնարավոր է, որ խզեք այդ կապերը։ Ավելի շատ ժամանակ անցկացրեք ձեր հավատարիմ ընկերների հետ։ Կարող եք նաև գնալ խնջույքների և երեկույթների։ Աղեղնավորներ, ձեր առողջության լրջորեն վերաբերվեք։ Թույլ մի տվեք, որ ամեն ինչ ձգվի, այլապես դրանք կարող են ավելի վատ թարանալ։ Տեսանյութի երկրորդ հատվածում կլինի բոլոր նշանների մասին ավելի մանրամասն։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Հարգելի խոյեր, դա ձեր երրորդ տունն է։ Դուք հնարավոր է որևէ տեղ ճամփորդեք, նոր ծանոթություններ ունենաք, նոր շփումներ։ Կարող է որոշ մարդկանց հետ շփումը սահմանափակեք կամ ավարտեք, քանի որ կարող է որոշ հարցեր պարզ դառնան ձեզ։ Նաև եթե ճամփորդում եք, ապա կվերադառնաք տուն։ Եթե որևէ կուրսերի էիք հաճախում, հնարավոր է ավարտեք դրանք։ Նաև ուսումը կարող է ավարտեք և մեկ այլ տեղ դիմեք։ Ոմանց հարևանը կարող է գնալ, վաճառել իր տունը և գնալ իր բնակարանից, կամ նաև ձեր քույրը և եղբոր վերաբերյալ որևէ բան ձեզ համար կարող է պարզվել, օրինակ, որ ցանկանում են ամուսնանալ կամ որ հղի են և այլն։ Այս Լիալուսնի ժամանակ հնարավոր է, որ մեքենա գնեք, վերջապես ընտրեք որն եք ցանկանում և կամ նաև վաճառեք։ Կարող եք ստանալ ձեր փաստաթղթերը, մեքենայի տեղանձնագիրը կամ վարորդական իրավունք։ Ցուլեր, դա ձեր երկրորդ տանն է լինելու ֆինանսների տանը։ Եվ Լիալուսինը միշտ արդյունքներ է տալիս, եթե դուք ֆինանս էիք սպասում, ապա այն կստանաք։ Եթե որևէ բաներ էիք պատվիրել և սպասում էիք, ապա դուք այն կստանաք։ Որևէ փաթեթներ կամ նաև նվերներ կարող եք ստանալ։ Եթե ֆինանսական օգնություն չեք ստանում, ամենայն դեպս պատասխանը կստանաք։ Հնարավոր է նաև վարկերի փակման վերջին շաբաթը լինի և ավարտվի այն։ Նաև հնարավոր է, որ վարկեր ձևակերպեք և վերջնական որոշումը կլինի այդ երկու շաբաթվա ընթացքում։ Նաև վերաբերվում է մեր ռեսուրսներին, ոմանք կարող է սկսեն առողջ ապրելակերպ վարել, հետևեն առողջությանը, ավելացնեք ձեր էներգիան։ Երկրորդ տունը դա նաև մեր ձայնն է, հնարավոր է, որ ցանկանաք որևէ տեղում ելույթ ունենալ։ Այս Լիալուսինը պարզություն կմցնի ձեր ինքնագնահատականի համար, թե որքան եք դուք ձեզ գնահատում, ձեր ծառայությունները, եթե դուք աշխատում եք հաճախորդների հետ։ Եկվորյակներ, դա ձեր առաջին տանն է, ձեր նշանում է լինելու Լիալուսինը։ Առաջին տունը դա մենք ենք, մեր տեսքը, արտաքինը, ինչպիսին է մեր տեսքը, հա՞։ Կարող է փոխվել ձեր ոճը, կփոխեք ձեր արտաքին տեսքը, մազերը, հագուստը, ոմանք էլ կցանկանան փոխել իրենց անձնագիրը, նաև անունը։ Հնարավոր է, որ դուք հիմա ձեզ ներկայացնեք ուրիշ ֆորմատով, նաև ուրիշ մասնագիտությամբ։ Ձեր և ձեր սիրելիի հարաբերություններում պարզություն կլինի, կտեսնեք այն այնպես, ինչպես որ կա։ Նաև կարող են նոր ծանոթություն լինել, ինչպես նաև բաժանում։ Ոմանք կարող են անցնել նոր էտապ, ավելի լուրջ հարաբերությունների, ավարտեք այդ ռոմանտիկ վիճակը և ավելի լրջացնեք ձեր հարաբերությունները։ Կարող է որևէ վերջնական որոշում կայացնեք, թե ինչ է կանելու հետո, ինչպիսին է լինելու միասին կյանքը կամ հարաբերությունները։ Ոմանց հնարավոր են ամուսնության առաջարկ անեն կամ սիրո խոստովանություն։ Ովքեր ավելի ուժեղ կզգան այս Լիալուսինը, ում ասցին ձենտը 3-ից 8 աստիճան երկվորյակ է, կամ եթե ձեր ծննդյան օրն է, մայիսի 24-ից մինչև 28-ը։
որևէ նորություններ կարող եք ստանալ աշխատանքի հետ կապված։ Խեցգետիններ. Դա կլինի ձեր 12-րդ տունը, ազատման եւ ավարտի տունը։ Լիալուսինը նույնն է ձեզ տալիս։ Կարող եք ազատվել որևէ բաներից, կարևոր որոշումներ կայացնեք, որևէ բաներից, ինչ որ մի երևույթներից կազատվեք։ Որևէ բան կարող է ձեզանից հեռան մնալ, տակ ուրիշին եւ ազատվեք դրանից։ Որևէ բաներ ավարտին կհասցնեք, կվերջացնեք։ Ովքեր խնդիրներ կամ որևէ գործեր ունեին անավարտ օտար երկրում, ապա այն կարող է ավարտվել։ Վերջնակետ լինի։ Կարող է վերջապես ստանաք վիզա կամ վերջնական որոշեք, որ գնում եք մեկ այլ երկիր։ Որևէ հարցերում կարող է պատասխաններ ստանաք, որևէ բան ձեզ համար արդեն պարզ կլինի։ Նաև կարող է ցանկանաք առանձնանալ, մնաք միայնակ, ոմանք կարող են ազատվել նաև բանտից։ 12-րդ տունը դա նաև հիվանդանոցն է, հնարավոր է, որ կամ գնաք ստուգվելու, կամ որևէ վիրահատություններ կատարեք, շատ լավ է վիրահատություն կատարել նվազող լուսնի ժամանակ։ Ոմանք կարող են ստանալ ժառանգություն, կամ որևէ պրոցեսի ավարտ, նաև դա կարող է լինել։ Նաև հնարավոր է, որ ձեր կյանք վերադառնան նախկին հարցերը, որպեսզի դրանք ավարտին հասցնեք։ Դրանք այն հարցերն են, որոնք դուք արդեն գիտեիք։ Այս լիալուսինը ձեզ ցույց կտա, թե ինչից պետք է բաժանվեք, ինչին պետք է վերջնակետ դնեք և ինչ պետք է նվիրաբերեք։ Հետևեք ձեր կյանքի նշաններին, նրանք ձեզ ցույց կտան դա։ Առյուծներ. Դա ձեր 11-րդ տունն է։ 11-րդ տունը դա ապագայի տունն է և անցյալի արդյունքների տունը։ Այս լիալուսին ժամանակ դուք կստանաք որևէ արդյունքներ, եկամուտներ։ Հնարավոր է որևէ ֆինանսական եկամուտ ստանաք ձեր կատարած աշխատանքի դիմաց։ Նաև կարող է հարաբերությունների արդյունքներ լինեն, հնարավոր է որևէ մեկի հետ վերջնական վերջնակետ դնեք, կամ ձեզ համար պարզ դառնա որևէ հարցեր և անձնական և ընկերական ոլորտում։ Ոմանք կարող են հղիանալ կամ երեխա ունենալ, կամ կարող է ձեզ ձեր ընկերներից ոմանք ծանոթացնեն որևէ մեկի հետ, հակառակ սեռի հետ։ Եվ այս լիալուսնի ժամանակ շատերի երազանքը և ցանկությունները կիրականանան։ Հնարավոր են, որ ոմանց մոտ փոխվեն իրենց պլանները, նպատակները, ունենակ նոր երազանքներ։ Դու սկսեք մտածել ձեր քայլերի մասին, որոնք պետք է կատարեք, որպեսզի հասնեք ձեր նպատակներին և ցանկություններին։ Ընկերների մասին կարող եք որևէ հարցեր իմանալ, որոշ պարզություններ կմտնեն ձեր հարաբերությունների մեջ, կամ կիմանաք որևէ բաներ ձեր ընկերների մասին։ Լիալուսնի ժամանակ շատերն են վերջնակետ դնում ընկերությանը, հնարավոր է, որ ոմանք հեռանան ձեր կյանքից, կամ դուք իրենց հանեք, կամ հնարավոր է, որ ձեր ընկերներից որևէ մեկը գնում է հեռու օտար երկիր և բաժանվում եք ժամանակավոր։ Եթե դուք աշխատում եք օնլայն սոցցանցերով, այդ ոլորտում էլ ձեզ համար որևէ պարզություն կլինի, կլուսավորվի որևէ բան, ոմանք էլ կարող են ավարտել այդ աշխատանքը և զբաղվեն մեկ այլ գործով։ Կույսեր, դա ձեր 10-րդ տունն է, կարիերայի կարգավիճակի տունը։ 10-րդ տնով մարդիկ սովորաբար հայտարարում են, որ իրենք ովքեր են, որ իրենք օրինակ աստղաբան են կամ մեկ այլ մասնագիտություն, որով իրենք սկսում են երևալ, հանրությանն են ներկայանում իրենց դեմքով։ Պարզություն կլինի նաև ձեր աշխատանքում, ձեր բիզնեսում, հնարավոր են ավարտվել որևէ պրոյեկտներ, կամ կարող է փոխվել ձեր տնորենը։ Որևէ տեղեկություն կարող եք իմանալ այն կազմակերպության մասին, որտեղ որ դուք աշխատում եք։ Ոմանք կարող է որոշեն փակել իրենց բիզնեսը կամ վաճառել և սկսեք նոր գործով զբաղվել։ Եթե դուք աշխատում եք որևէ մեկի մոտ, հիմա կարող է որոշեք աշխատել ինքներդ ձեզ համար, փոխեք ձեր կարգավիճակը։ Ոմանք էլ կարող են ստանալ նոր պաշտոնի առաջարկ կամ կցանկանաք ավարտել ձեր աշխատանքը և գնաք թոշակի։ Ձեր կարգավիճակի պարզություն կլինի, թե ինչ դիրքում եք դուք հիմա գտնվում։ Ոմանք էլ կարող են ամուսնանալ կամ նաև բաժանվել, սա էլ է կարգավիճակ։ Կշարքներ, դա ձեր 9-րդ տանն է, ձեզ համար ճամփորդության ժամանակն է, հնարավոր է, որ նաև հանկարծակի գնաք, կամ արդեն իսկ պլանավորել էիք, որ գնաք։ Բոլոր հարցերը կապված օտար երկրների հետ, փաստաթղթերի հետ, իրավաբանական հարցերը նույնպես այդ ամբողջին վերջնակետ կլինի։ Կավարտվի, որոշ հարցերի պատասխաններ կստանաք, որոշ արդյունքներ կստանաք, կարող են նաև որոշ հարցեր պարզաբանվել ուսման համար, եւս լավ ժամանակ է։
Բայց հիշեք, որ լիալուսնից հետո լինում է նվազող լուսին, եւ այս երկու շաբաթվա ընթացքում ասես ամեն ինչ կավարտվի։ Կարող եք նորությունը լսել ձեր թորների վերաբերյալ։ Միգուցե ծնվեն կամ նաեւ իմանաք, որ հղի են։ Լավ ժամանակ է որևէ բաներ գովազդելու համար։ Ընդհանրապես այդ տունը հաջողության տունն է, եւ դուք կարող եք իմանաք, որ որևէ հարցում հաջողության եք հասել։ Կարիչներ, դա ձեր 8-րդ տունն է, ֆինանսի տունը։ Որոշ ֆինանսական հարցեր կարող եք վերանայել, որևէ բաներ կվերահաշվարկեք, նաև կցանկանաք կրկին ներդրումներ անել։ Լիալուսինը միշտ ամեն ինչ լուսավորում է եւ ասես պարզություն է մտցնում։ Եվ արդեն կիմանաք ինչ անել եւ ինչպես։ Նաև կարող է ֆինանսական նորույթ լսեք։ Հնարավոր է որոշ գործարքների ավարտ լինի, կամ կարող է գումար ստանաք, նաև հնարավոր է, որ պետք է վճարեք որոշ գումարներ եւ այն էլ հանկարծակի։ Հնարավոր են հանկարծակի ծախսեր։ Նաև պարզություն կլինի այն հարցերում, որոնք կապված են հարկային գործերույի հետ, վարկերի, ձեր ամուսնու կամ կնոջ ֆինանսների հետ, նաև մեկ ուրիշի ֆինանսներում։ Հնարավոր են այդ ամենը դուրս գա վերև, ջրի երես, ինչպես որ ասում են։ Աղեղնավորներ, դա ձեր 7-րդ տունն է, դա հարաբերությունների տունն է։ Այս լիալուսինը կարող է ձեզ տալ որևէ հարցերի վերջնական լուծում, կապված ամուսնության, բաժանման եւ գործընկերոջ հետ։ Հնարավոր են գործարքների ավարտ, օրինակ արկ եւ վաճառք։ Հնարավոր են ավարտել որևէ պայմանագրեր, նաև դա կարող է լինել աշխատանքի հետ կապված պայմանագրի խզում, իհարկե գործընկերների միջև։ Նաև հնարավոր է վերջնական ստորագրություն, պայմանագրի կնքում, եւ կսկսեք միասին աշխատել, չնայած սկսելու համար այդքան էլ բարենպաստ չէ։ Որոշ գործարքներ, գործեր կապված ձեր հաճախորդների հետ կավարտեք, կվերջացնեք նաև իրենց աշխատանքը կամ վերջնական կպայմանավորվեք։ Հնարավոր են նաև ավարտվեն որևէ դատական հարցեր կամ պարզություն կմտնի այդ գործընթացում։ Եթե որևէ հարցեր կային անհայտ ձեր հարաբերություններում կապված ձեր զուգընկերոջ հետ, ապա կպարզանա դրանք։ Ձեզ համար արդեն ավելի պարզ կլինի ամեն ինչ։ Այս եղջյուրներ, դա ձեր 6-րդ տունն է, հնարավոր է աշխատանքի ընդունվեք, նաև հակառակը, կարող է որևէ աշխատանքային պայմանագիր ավարտվի։ Կարող է եւ ձեր աշխատակիցներից որևէ մեկը հեռանա աշխատանքից։ Ոմանք կարող են իրենց օգնական վերցնել, քանի որ կարող է դժվարանում եք երեխային խնամել կամ տան գործերն անել։ Կփոխվի նաեւ ձեր տնօրենը, կվերջանա նաեւ որևէ պրոյեկտ կապված ձեր հաճախորդների հետ։ Այն ամենը, ինչը կապված է աշխատանքի հետ կամ տեղափոխվելու մեկ այլ աշխատանքի հետ, դա ձեզ համար արդեն ավելի պարզ կդառնա այս երկու շաբաթվա ընթացքում։ Ովքեր դեղորայք կամ բուժում էին ստանում, դա էլ կավարտվի։ Նաև զբաղվեք ձեր առողջությամբ, այս լիալուսինը ցույց կտա ձեր թույլ տեղերը, եւ եթե որևէ տեղ ցավում է, ուրեմն զբաղվեք դրանով, մի հետաձգեք։ Կարող է դուք պետք է փոխեք ձեր օրվա ռեժիմը։ Մտածեք, թե ինչից կարող եք հրաժարվել այս երկու շաբաթվա ընթացքում, որպեսզի առողջ լինեք։ Այս լիալուսինը նաև կարող է դուրս հանել հին խնդիրները, որոնք պետք է լուծեք եւ ավարտեք։ Ջրհոսներ, դա ձեր 5-րդ տունն է, սիրո զգացմունքների տունը։ Հնարավոր է ձեզ համար ավելի պարզ կդառնա դիմացինի զգացմունքները, սերը դեպի ձեզ։ Կարող է որևէ մեկը խոստովանի իր սերը, նաև որևէ նվեր կարող եք ստանալ եւ շահել որևիցե մի բան։ Ոմանք կարող են ծանոթանալ հակառակ սեռի ներկայացուցիչի հետ, ռոմանտիկ հանդիպում կարող է ունենաք։ Ձեր հարաբերությունները կարող են տեղափոխվել մեկ այլ հարթություն, վերջանա մեկ փուլ եւ սկսվի մյուսը։ Ամենայն դեպս ինչ որ բան պարզ կդառնա սիրո հետ կապված։ Եթե դուք ամուսնացած եք եւ ձեզ մոտ ամեն ինչ լավ է, ապա նորություն կլսեք ձեր երեխաների հետ կապված։ Հնարավոր է որևէ բան ավարտվի իրենց մոտ, օրինակ դպրոցը կամ քննությունները։ Ոմանք էլ կարող է դուրս գան աշխատանքից եւ զբաղվեն իրենց հոբիով։ Հնարավոր է ոմանց մոտ ավարտվի որևէ պայմանագիր, եւ կամ կրկին պետք է այն թարմացնեք կամ ավարտեք այդտեղ ձեր գործունեությունը։ Ոմանք կարող են գնալ հանգստանալու, իսկ ովքեր ստեղծագործում են, հնարավոր է ավարտեք այն, ինչում որ հիմա աշխատում եք։ Լիալուսինը նաև ավարտին է հասցնում ռոմանտիկ հարաբերությունները։ Եթե ձեզ մոտ խնդիրներ կային,
կամ ձևավորվել էր եռանկյուն հարաբերություններ։ Լիալուսինը կարող է բացել այդ գաղտնիքը և ամեն ինչ կավարտվի։ Ձկներ, դա ձեր 4-րդ տունն է, դա անշարժ գույքն է, ձեր ընտանիքը, ձեր տունը։ Եթե որևէ գործարքներ ունեիք տան հետ կապված, ապա այն կարող է ավարտվել, նաև եթե ձեր բնակարանն էիք վերանորոգում, դա ևս կավարտվի այս երկու շաբաթվա ընթացքում։ Միգուցե բնակարան էիք գնում կամ վաճառում և պետք էր որևէ գործարքներ կատարեիք, ապա դա ավարտին կհասցնեք։ Ոմանք կարող են տեղափոխվել, օրինակ, եթե վարձով էիք ապրում, հնարավոր է, որ ավարտվի պայմանագիրը և տեղափոխվեք մեկ այլ բնակարան։ Հնարավոր է, որ նաև ձեր հարազատներին է որևէ բնակարան հարկավոր կամ կգան իրենք որոշ ժամանակ ձեր տանը բնակվելու։ Եվ հնարավոր է, որ ձեր երեխաներից որևէ մեկը տեղափոխվի և ապրի ձեզանից առանձին։ Ոմանք էլ կարող է իրենց ծնողների հետ սկսեն ապրել, ոմանք էլ կարող է գնան իրենց հայրենիք կամ նաև կցանկանաք փոխել ձեր ազգանունը։ Լիալուսին ժամանակ շատերն են իմանում, թե իրենց իրական ծնողներն ովքեր են։ Նա միշտ պարզություն է մտցնում։ Ճամփորդության, գրանցման, քաղաքացիության հարցերում կարող է ևս պարզություն լինել։ Պարզություն կլինի օտար երկրում փաստաթղթերի հետ կապված հարցերում։ Նաև նորություն կլսեք ձեր ընտանիքի անդամներից որևիցե մեկի վերաբերյալ։ Այսքանը սիրելիներս։